բավարարված ենք դատանի որոշմամբ, որովհետև ըստ էության մեր միջնորդությունը բավարարվեց, իսկ սկզբանե էլ Տիրան Խաչատրյանի նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց ընտրելու անհրաժեշտությունը բացակայում էր, պարզապես պետք էր որպեսի ոչ հրապարակային դատավարության ժամանակ դատավոր Գագիկ Պողոսյանը ականջալուր լիներ բոլոր այն փաստարկներին, որը բերում էր պաշտպանական կողմը, եւ այն փաստարկների բացակայությանը ուշադրություն դարձներ, որը բնականաբար չէր բերվում նախաքնությունը իրականացնող մարմնի կողմից։ Մենք, ինչպես նախորդ դատակրնիստին հայտարարեցինք, մենք այսպես ասեմ, որ չենք համբերում, երբ հանրությունը սկսվելու ապացույցների հետազոտումը իրականացվելու, որպեսզի նաև հրապարակային դատավարության միջոցով ցույց տանք, որ այս մեղադրանքը ընդհանրապես անհիմն է, որովհետև այստեղ զենքի գործադրման խուլիգանության հանցակազմը իսկ բացակայում է։ Իհարկե բավարարված ենք դատանի որոշմամբ, միանշանակ մեր կարծիքով այս փուլում արդարացի որոշում է կայացվել եւ օրինական որոշում է կայացվել դատարանի կողմից։ Պետք է հաշվի առնենք այն հանգամանքը նաեւ, որ մեղադրանքը մեր կարծիքով հիմնավորված չէ եւ այս պայմաններում ընդհանրապես գործը դատարան չպետք է ուղարկվեր, այսինքն քրեական վարույթի փուլում գործը պետք է կարճվեր, եթե հիշում եք կալանքի երկարացման քննարկման ժամանակ իմ կողմից ներկայացվեց դատախազության կողմից կայացված մի որոշում այլ քրեական գործով, որով համանման նույն պայմաններում, այսինքն ունեինք զենքի գործադրում, ունեինք անձանց կողմից մի խումբ անձանց կողմից վեճ, ունեինք կրակոց, այսինքն բոլոր հանգամանքները համընկնում էին եւ այդ որոշմամբ դատախազությունը կարճել էր քրեական վարույթը։ Կարծում ենք, որ օրինական կերպով կարճված քրեական վարույթ է եւ դա պետք է կիրառելի լիներ նաեւ այս քրեական գործով։ Այնուամենայնիվ գործ ուղարկվեց դատարան, այս փուլում պարոն Խաչատրյանի նկատմամբ կիրառված կալանավորումը փոխվեց, մենք վստահ ենք, որ դատավարության հետագա փուլերում հասնելու ենք պարոն Խաչատրյանի լրիվ արդարացմանը, քանի որ, ինչպես արդեն նշեցի, խուլիգանության սուբյեկտիվ կողմը, հանցակազմի սուբյեկտիվ կողմը ամբողջությամբ բացակայում է, այսինքն միջադեպը ուղված չի եղել հասարակության նկատմամբ անարգալից վերաբերմունքի դրսևորմանը կամ հասարակական բարոյական նորմերի արհամարմանը, այլ ընդհանրապես տեղի ունեցել միջադեպ կենցաղային հարցի շուրջ, որը որ խուլիգանության հանցակազմի տարեր իր մեջ չի պահպանում։